Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց վանք Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց վանքը գտնվում է Երուսաղեմի Հարավարևմտյան մասում Սիոն լեռան բարձունքում ըստ անդուսյան Հակոբոս Գերնեղպորտանդեղում Նվիրվել 44 տվին նահատակված Հակոբոս Արաքելին եւ 60 տվին նահատակված Հակոբոս Գերնեղպորը Վանքի կառուցման վերաբերյալ պատմական ծույկ ձերեկություններ չեն ապացուցվել։ Ազգային ավանդությունը վերագրում է դրթի 3-րդ մեծին եւ Գրիգոր արքային լուսավորչին։ Վանքը պատված է ամուս βέρթանման բարիստներով, որոնց ներսում են Սրբոց Հակոբյանց մայր տաճարը, գիցմատուրներով, եկեղեցիներով, Երուսաղեմի հայոց պատրիարքանը հոգեւորականների, աշխարականների եւ ուխտավորների բնակության թաղերը Սուրբ Հակոբյանց մայր տաճարը ինչպես եւ Երուսաղեմի միոսրփայերը աբերվել են երբ Պարսից Խոսրով երկրորդ ափարվես արքան գravelը Երուսաղեմը իսկ դա եղել է 614 թ.ին Արաբները Երուսաղեմը գravelուց հետո 636 թ.ին հայոց միաբանությանը Հինների ուղղափառ Պատրիարքին հավասար իրավունքներ են վերապահել հայոց ցեփականություն ճանաչել վանքեր կալվածքներով 199 թวิน Երուսաղեմը գրավել են խաչակիրտները իսկ 1187-ին Եգիպտոսի սուլտան Սալահউদ্দিনը Aber müssen haben sein, երբ նա Երուսաղեմ եմտել նկատել է Սուրբ Հակոբյանց մայր տաճարի փարաեխ գմբեթը եւ մսկիտի տեղ դնելով խոնարվել է ու երկրպագել։ Սակայն երբ པարզվել է իրողությունը, վճրել է կամ հիմնահատականել վանքը կամ մսկիտ դարձնել, բայց Պատրիարք Աբราհամ Երուսաղեմց ու եւ Ժողովրդի Թախանձագին խնդրանքներից զգացվել է, ասելով՝ Այս վանքը ողջ է մնա, բայց գմբեթը պետք է մի քիչ իջեցնենք։ Գմբեթը իջեցվել է እስկ Եկերը Զուդուրը 7 տարով կնկվել։ Սելահեդդինը իշ հաջորդերին պատվիրել է, որ ոչ ոք հայերին չզրկի այս վանքից։ 13-րդ դարուն Լևոն 3-րդ թագավորը այցելել է Երուսաղեմ, Նորոգել Երուսաղեմի Սուրբ Հակոբյան ցվանքը եւ մյուս հայկական եկեղեցիներն ու վանքերը։ Չնայած վանքը բազմիցս ենթարկվել է Երուսաղեմի նվաճողների аվերացություններին եւ հարվածներին, այն երբեք չի դադարել հայ ուխտավորի սրբատեգի լինելուց։ Սուրբ Հակոբյան ցմայր տաճարը քարամույթ գմբեթավոր կառույց է, զարդարված հացչասալերով, նկարներով, ավելի քան 500 արծաթե կանթեղներով։ Չորս բյուրեղյա հսկա ջահերով, ոսկե դրվակ խաչկալով, սադապակերտ դռներով, գեղանկարտ փայտե առաջկաներով, դարերի հնություն ունեցող ձերագործներով։ Պատերի ստորին մասը ծածկված է քոթահիայի գունը նկարազարդ հացասալերով։ Վերին մասը մեծադիր նկարներ են, որոնց հիմնականում հեղինակել է Հովաննես Տիրացուն։ Եկեղեցու կենտրոնական սյուների վրա վերեն խոյացած հոյակերտ կամարներով առաստաղն ու գեղազարդ կմբեթը այրտաճարի շուրջը նրանկից եւ նրանից բացվող մուտքերով ինն մատուրկա Սուրբ Պետրակի 21 սեղաններով Սուրբ Աչմիածնի գլխաձի Սուրբ Հակոբոս այստեղը ամփոփված Հակոբոս արաքելի գլուխը Սուրբ Մինասի նվիրված է Սուրբ Մինասին եւ Սուրբ Սարգսի զորավարին Սուրբ Մاگարի նվիրված է Երուսաղեմի Պատրիարք Սուրբ Մاگար Հայրաբեթին Սուրբ Ստեփանոսի Սուրբ Նշան աշբեսը կոչվում որովհետեւ մատուրում մի խաչեպահվել որում ծիրոջ խաչապայտից մասունք է եղել Սուրբ Արաքելոց Սուրբ Համբարձման Սուրբ Պողոսի եւ Սուրբ Պետրոսի Սուրբ Հակոբյանց վանքի հյուսիսային կողմում է գտնվում Սուրբ Թորոս Եկեղեցին, որը կարոցել է հայոց հեթում առաջին թագավորը Մարի ճակատամարտում զոհված իր որդու Թորոսի հիշատակին։ Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց վանքը նաև մշակութային նշանավոր կենտրոն է։ Այս համալիրում է Զաքարիա Կոփեցոջան քերով 1833 թ. ին ստեղծվել Երուսաղեմի հայկական տպարանը, որտեղ կրոնական, եկեղեցական, պատմաբանասիրական, գրականագիտական բնույթի 80-նասիրություններից զատ Տպագրվել է Ռուբեն Սևակի, Դանիել Վարոջանե, Մատթեո Զարիֆյանի ժողովածուները, Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությունը, Նորայս Պողարյանի Մայր ցուսակ 0 աստիճան սրբոց Հակոբյան ցածորդները եւ այլն։ Այս թերթը տպագրվում Սիոն ամսագիրը, ավանքի 0 աստիճանն է պահվում աշխարում երկրորդ Երևանի Մատենադարանի ցետո Հայերեն շուրջ 4000 ձեռագիր բունակող հավաքածուն ընդդերվում է որ այն սկզբնավորվել է 12-13-րդ դարերում վանքում գործում է նաև Երուսաղեմի ժառանգավորած վարշարանը յետերում էր հայկական վանքեր եւ սրբատեգիներ հաղորդաշարի հերթական թողարկումը կը ցած Սարգիս Նաջարյանը